Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Եվ նաև սոցիալական ծրագրերի մասով, դուք արդեն վստահ կարակություն ունեք, թե սոցիալական ծրագրերը որ մասով են շարունակվելու, որ սոցիալական ծրագրերն են մնալու։ Չատնա, շնորհակալություն։ Քննարկումները բավարար, ներառական քննարկումներ չեն եղել Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից։ Միայն ես մեկ օրինակ գիտեմ, նաև ինձ էին հրավիրել, շուրջ 10-ից ավելի, 10-ից 15 տարբեր գործիչներ հրավիրվել էին փոխվարչապետի մոտ, ընդ որում ընկալելի չէր, թե ինչ սկզբունքով ընտրված, ներկայացուցչական չէր միանշանակ, եւ այնտեղ ընդհանուր սկզբունքները ներկայացվել են, դա եղել է փետրվարի կեսին։ Եվ կարող եմ ասել, որ գրեթե բոլոր ներկաները, Արցախից ներկայացուցիչները սկզբունքորեն տարաձայնություններ են հայտնել տարբեր կետերի վերաբերյալ եւ նաեւ այս գումարի չափի մասով։ Իրենց կողմից հիմնավորումն այն էր, որ նախորդ տարիներին, նաեւ 23 թվականին կադաստրում գրանցված առուվաճառքի երկրորդային շուկայի նկատի ունեմ առուվաճառքի 1 քառակուսի մետրի գինը, միջին գինը 200,000-ից ավելին չէ, եւ իրենք հաշվարկել են, որ 1 անձի համար 15 քառակուսի մետրը բավարար է, 200,000-ը բազմապատկել են 15-ով, ստացել 3 միլիոն։ Մենք բացատրել ենք, որ դա իրականում չի արտացոլում երկրորդային շուկայի պատկերը, ընդ որում իրենք ասել են, բացի Երևանից, Աբովյանից, Ծաղկաձորից, Դիլիջանից եւ Էջմիածնից, մնացած համայնքներում այս գինն է գործում։ Քանի որ կադաստրում մարդիկ գործարքներ անելիս շատ հստակ միտում կա, ցածր գին են նշում, հնարավոր հարկային արտոնություն, հարկային պարտավորություններից խուսափելու համար, կամ միգուցե այլ նպատակներ կան, եւ մենք ուղղակի առաջարկել ենք, ասենք ուսումնասիրեք շուկան, մտեք ուղղակի առցանց հարթակներ, դա կլինի Լիստեյեմ կամ այլ հայտնի հարթակներ, եւ նաեւ գինը այլ համայնքներում, այս 5 համայնքը չենք քննարկում, ես ինքս ուսումնասիրել եմ, եւ միջին գինը մարզային համայնքներում ոչ սահմանամերձ, Երևանից նույնիսկ 10 կիլոմետր հեռու, միջինը 320-ից 500,000 դրամ է, երկրորդային շուկայի տներինը միջին վիճակում գտնվող, չեմ ասում շատ լավ վիճակում գտնվող, եւ սա արդեն ամենասկզբունքային խնդիրն է, որ նախ իրականությունը հաշվի չեն առել շուկայական գները, եւ երկրորդը Արցախի ժողովրդի ներկայացուցիչների կարծիքը բավարար չափով հաշվի չեն առել։